սիրում եմ ձեզ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, որ դուք կարողացաք այսպիսի փոփոխություններ բերել Հայաստանին, եւ խոնարհում եմ բոլորիդ առաջ, որովհետեւ դուք ցույց տվեք, որ Հայաստանի քաղաքացին հզոր է, արժանապատիվ եւ անպարտ, այդպես էլ պետք է լինի։ Այս հաղթանակը մենք ոչ մեկին չենք զիջի։ Եթե բաներն էլ մի հալ ժողովուրդ ջան, մի բան էլ ասեմ, էլ մեկ էլ բաներում մեկնաբանություններ են լինում, ասենք այսպիսի, որ ժամանակը աշխատում է հանրապետական կուսակցության օգտին։ Ես ասել եմ դեռևս ամիսներ առաջ, եւ նաեւ վարչապետի առաջին ընտրության արդյունքներում, եւ ես ասացի, որ այն հիշում եք, որ այն օրը, որ առաջին ընտրությունը չքվեարկեցին իմ օգտին, ես հայտարարեցի, որ հանրապետական կուսակցությունը ըստ էության ինքնաոչնչացվեց։ Եվ այդ վերլուծությունները իսկապես կարդում եմ, չեմ հասկանում այդ ինչի մասին են ասում։ Ժողովուրդ ջան, քաղաքական իրավիճակը պետք է ստապ գնահատել։ Իհարկե, եթե որոշ մարդկանց դուր է գալիս հույսերով ապրել, որ այ կողքիններից ասեն, այսա ինքի չէ, սա լավ արնելու, լավ լինելու է իհարկե, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար եւ կոռումպացված իշխանությունների, նախկին իշխանությունների համար այլևս երբեք լավ չի լինելու։ Սրանում կարող եք վստահ լինել, լավ եք։